Սալիկներին նոր, բազմազան և ժամանակակից տեսականին արդեն իդեալ համակարգում է։ Առաջին լրատվականի դաղավարեն բարևցեզ, ես Սակո Արյանն եմ, կշարունակենք հետևել Թուրքիո զարգացումներուն և ինչքան կարևոր է լսելի դարձնել բոլսահայոց ցայնը։ Այսօր համեմատաբար նոր անունը նոր հյուրը ունենք, որովհետև Արթուր Բաղդասարյանը ոչ միշտ է, որ իր գարձիկները կհայտնի, ան երաշտական ոլորտի մասնակետ է, համայնքային գործիչ կարելի է ասել, որ այս պահուն մեզի կապված է Բոլսեն Պարի Երեգո, պարոն Բաղդասարյան, ուրախ եմ արիթին համար։ Պարի Երեգո, պարոն Սակո, հարե բոլորին։ Պարոն Բաղդասարյան, ինչպես թիմավորեցին համայնքի շրջանակները այս ընդրություններու առաջին փուլը, գարկ մծայներ կան, որոնք դժգոհություններ արդահայտեցին, հուսախապություններ, տարբեր պատճառներով անշուշտ, սակայն հստակ է, որ ամեն ինչ չի ավարտած, ինչ տրամադրություններ կդիրեն ձեր մոտ։ Հիմա երկու կարծիք կա, ինչպես որ ասիք, այս կարծիքները մեկը ներկա վարչության կողմնակից է, որովհետև ինչ կան որ լա, հայ համայնքը օգտագործված է այս 20 տարիների ընթացքին, մեզի ապրանքները, մեր գալվածները ետ վերաթարցնելու առումով, մեզի համար օգտակար պետություն մտածած է, բայց ճշմարտապես պետական առումով, սկենք, ֆինանսական առումով մեծ խնդիրներ կառաջանա, ասիգայալ ինչպես որ միշտ այս համայնքին ալ գաստե, կդուժի այս համայնքին ալ, երբ կողմանի այս խնդիրը հայ համայնքի մեջ ալ գա, ինչպես որ Թուրքիո քաղաքացիներու, հայ համայնքի մեջ ալ գա, մեկ կողմը գսե, որ հիմեն մենք գալվածները հետ կապված մեկ խնդիրներ ունեինք, այս պետությունը մեզի իջմ օգնեց, բայց մյուս կողմ եմ որ նայիս, եվ Հայաստանի Ադրբեջանի այդ խնդիրը Թուրքիո գեցվածքը հայերուն ալ շատ կներ է հոց, մեծ մասամ, սպաս տապար ասածից պես շատ մեղված ենք, ինչ պի դրլա, ըլվալեն վերջը, 28-ի ընդրություն վերջը, ինչպես նորություններ պի դրլա կամ ինչպիսի պի դիշարունագեր, բոլորովին չենք կնար գողմնորոշվի։ Հասկնալի է, պարոն Բաղդասարյան, այս բոլորին գողքին նաև հստակ է, որ այսօր ունիք նոր խորհրդարանը, որուն մեծամասնությունը իշխանությունն է, նաև ի հավելում են իշխանություններով, այսին ԱԿՊ-ին, ԱԶԳ գուսակցության, նախագահ Էրդողանի գլխավորած, կան նաև ծայրահեղականներ, Քորշ Կայլերու անդամներ, ՄՀՊ-ի գուսակցության անդամներ, իսլամական թեկումով անդամներ, այդ բոլորը ցեզի վախմը, մտահոգությունը գարտեն, թե ինչպես որեր այդպես կշարնակվի, ինչպես բոլսահայերը գսեն, ինչ կսեք դուք։ Այս նյութի շուրջ մենակ մենք հայերը չենք, որ մտահոգության մեջ ենք, այլ թուրքերն ալ մտահոգության մեջ են, որովհետև թուրքերն ալ դիմադրեմ, որ աչ թեքված է, ինքնաշարժը աչ թեքված է, բոլորովին աչակողմյան գուսակցությունները ըստանցնած է պետության այս ըստացից պես պարլեմենտի մեջ մոտավորապես 75%-ը ընդդիմացիններն ալ մեջը, 75%-ը աչակողմյան են, մինակ հայերու համար չէ, ըստացից պես մինչև այս տարիներ աչակողմյանները արդեն հայերուն կամ փոքրամասնություններուն վնասներ կամ մտահոգիչ շարժումներ գադարած էին, հիմա երկու կողմնալ աչակողմյան գուսակցություններ ունի իր մեջ, մեծ հավանականությամբ խնդիրները նորեն պիտի ունենանք, այո, մեր քանակը ցիծած է, 40,000-50,000 մնացած է, հույները 2,000 հոգի մնացած են, բայց պետք չէ մոռանանք, որ մենք ունենք Հայաստանը, նույնպես Հունաստանը, այս ծնացի երկիրները ինչպես որ լավ երբով չվարվին, այս պետություն պետական մարմինները, մենք նորեն մեծ խնդիրներ պիտի ունենանք այս երկրի մեջ։ Հասկանալի է։ Գիտենք, որ գաղտնիք չէ, դուք Բադրիարքարանին հերու գործիչ մը չեք, նաև մասնագից եք Բադրիարքարանի ձեռնարկներուն, միջոցառումներուն,
Արասարակ մենք չհասկացանք Բադրիարքության կեցվածքը, դեռ շուտ է արդյոք կեցվածքը սпасելու կամ սпасողական վիճակ է, ինչ կլսեցիք, ինչ կխոսվի Փակ եւ ասենք Բադրիարքարանի սենյակներում մեջ ինչ են խոսակցությունները։ Ճիշտ է, ծերուսացնելով այս Բադրիարքարանը ճիշտ ցեղոն գվարվի, որովհետեւ Բադրիարքարանը կներկայացնի նույնպես 40,000 հայության Եվ չմոռնանք, որ Քորդուն 17-ը ծրուկունին եկեղեցիներ ունինք, Բադրիարքարանը գարդիկ մահացնելու դեղը չէ, Բադրիարքարանը ավելի շատ կսպաղի եկեղեցական շարժումներով, եկեղեցական կարևոր քորձերով, անոր համար ես կտեսնամ, որ ճիշտ է Բադրիարքարանին գեցվածքը, որովհետև որ պետությունը որ կա, այս Բադրիարքարանը պետք է աշխատի իրենից. Անոր համար գարդիկ հայտները ճիշտ չէ, բայց ինչպես որ սուկալ գեհետևիք, համանքային քորձիչներն գարդիկ հայտնողներ կան։ Այո, հասկնալի է, իսկ առհասարակ եթե մայիս 28-ի ընտրությունները ինչ-որ արդեն շատեր կգանխադեսեն և սխալ չէ ենթադրեմ, որ նախագահ Էրդողան դարձյալ պիտի երկրի ղեկը իր ձեռքերում մեջ առնի, այդ առումով դուք որևէ մտահոգություններ ունիք, հատկապես արդակին քաղաքականության հետ կապված, Հայաստանի հետ կապված, Արցախի հարցով, այսինքն գրնալ, որ նախագահ Էրդողան զիջի և ազգայնամոլներուն ավելի դեղ դա իր քաղաքականության մեջ, թե արդեն հասկնալի է, որ իր վարչախումբն ալ ցևով այսպես ճագերտներով ասեմ հոգնած է քաղաքական առումով, դուք ինչպես կդիտարկեք այդ բոլորը? Սուկալ դեսակ Էրդողանը ավելի քվեր ստացավ, քան իր գուսակցությունը, գուսակցությունի մեջ, որովհետև ազգայնամոլները հատուկ գուսակցություններով, ՄՀՊ-ով կամ ԻՀ պարտիով ավելի զորացան, ես կգարձեմ, որ Էրդողանի այս հիմա չմոռնանք Հահմաններու պատսվան ես կապված նոր են խոսակցություններ ուսկսավ, նոր են ուզեցին Հայաստանի սահմանը փանալ և այլն, բայց ազգայնամոլները չեն ույլադրեր, որ այս նույնպես Ադրբեջանի այդ բարեկամական միջոցներով չեն ույլադրել, որ սահմանը փակվի և Հայաստանը և Թուրքիան ավելի բարեկամական ձևով ապրին։ Սպասաբար ասիկա գկալծեմ, որ այսպես պիտի շարունակի, եթե ընդրություններն վերջը Էրդողանը նորեն ընդրվի, եթե չընդրվի, նորեն շատ մեծ փոփոխություններ չեմ գարձեր, ներքին աշխարհի մեջ, ներքին Թուրքիա, կարելի է քիչ փոփոխություններ գտնել, ֆինանսական փոփոխություններ գտնել, բայց չեմ գարձեր, որ մտայնության հետ կապված փոփոխություններ գտնել, որովհետև ինչպես որ գիտեք, Կılıçdaroğlu-ին հետևորդներն ալ կամ իրեն հետ նույն ուղի մեջ մտնողներն ալ ազգայնամոլ գուսակցություններ ալ կան իրեն մեջ, անոր համար մեզի համար երկու կողմն ալ շատ մեծ փոփոխություններ չեմ գարձեր, մեզի ցելով Հայաստանի համար շատ մեծ փոփոխություններ չեմ գարձեր, բայց եթե Էրդողանի այս ընդրություններն վերջը, եթե չընդրվի, կարելի է Ալիևն ալ ցիճմը իր ուժը գործընծնե այս շարժումներով մեջ, այսպես կգարձեմ։ Դեղին է ցերտի դարգումը, գուսանք այդ, իսկ իմիջայլոց համայնքը ունեցավ նոր երեսփոխամը, նոր պատգամավորմը, Հայաստան գիտեք պատգամավոր պարը կգործածենք, դոկտոր Սվաջոգլուն, ինչ կգնգալեք, ինչ կսպասեք նոր երեսփոխանին, որ նաև իշխանության գուսակցության ցուցակով ընդրվեցավ և ինչքան գիտեմ աբահով թիրք մտված էին իրեն, որ ընդրվի, այսինքն Էրդողան նաև պապակ ուներ, որ փոքրամասնական հայմը անդամը լա իր խորհրդարանին, իր գազմած խորհրդարանին, ինչ կսպասեք բժիշկեն երեսփոխանեն։ Հիմա այս ցերուսը շատ լավ հարցում ունի, որովհետև մնացած գուսակցությունները ՋԵՊ-ն ալ, Կılıçdaroğlu գուսակցությունն ալ 23-րդ կարգեն ցուցաբերած հայմը, որ ընդրվելը
անհնարին էր այդպես գտնամս էլ 23-րդ կարգեն ընդգրկվել անհնարին է այս արումով եթե նայես Էրդողան այո փոքրամասնություններում իրավունք կուտա այսպես եթե հայմը մտած է իշխանության ուսակցությունով եւ AKP-ի գողքը համայնքի հարցերը ավելի հեշտ ավելի ծյուրին գասին կարևոր մարմիններում արավելություն մնացիկա եւ ասիկա մեծ բագաս մնացած կուսակցություններում որովհետեւ անոնք չեն ընդրած փոքրամասնությունները իրենց մեջ ավելի մոտ ընդրել ած արումով հայերը եթե հարցնեք ուրիշ աչքով գրնան նային AKP-ի կուսակցությանը Այսինքն լավատես եք, որ գրնա համայնքի բետկերուն, գարիքներուն ինչ որ գերբ օգնել։ Օգնել հարցերը դեղ գհասնի, այդպես ասեմ։ Ինեն հարցերը դեղ չեր հասնել, քոնե մեզմե փոխանցելիք ավելի մոտ անցմը ընդալով գմդադեմ, որովհետև ինեն քրություն մը գկրեիր, ամիսներ, դարիներ գանցներ, որ այդ քրությունը հասներ իր դեղը, հիմա մեկ կդոր եթե երես փոխան մոնիս, բազկամավոր մոնիս, անոր ըսելը ուրիշ է, որովհետև հինեն ալքիտեկ Մարկար Էսայանը այս քուտերու հետ կապված գաբը կհաստադեր հայ համայնքի հետ, Գարո Փայլանի թերը Հովորովի ուրիշ է, անալ իր զանոցներու միջոցով ձևով մը կհաստներ, բայց իշխանության կարավերությունը ուրիշ ձևով գնայեր Քշպարտապար Գարո Փայլանին իսկ Սիվասովին մեծ հավանականությամբ իր պատգամավորն է իր երես փոխանցելով ավելի դարձ իդի վարվի Կարևոր դիտարկումներ էին իրապես շնորհակալություն եմ հայտնեմ Պարոն Բաղդասարյան այս առիթին համար եւ վստահ եմ որ առաջիկայն եւս ձեր կարծիքները պիտի լսելի դարձնենք ամբողջ հայության առաջին լրատվականի մեր այս պատուհանեն արգելի ագնդիրներ այսօրվա համար բոլսո մեր այս պատուհանեն խոսեցանք Արթուր Բաղդասարյանին հետ հետևեցեք առաջին լրատվականի մեր թողարկումը